Փորձենք ինտերնետից վերցնել նկարները անսեղնական իրավունքները խախտելու։ Օգտագործենք նկարների տարածման և պահպանման flickr.com կայքը։ Ենթադրենք մեզ հարկավոր են Սերժ Թանկյանի նկարներ, որոնում կատարենք և կստանանք նկարների արդյունքներ, երևի հարյուրավոր կամ հազարավոր։ Հասկանալու համար, թե այս նկարներից որոնք են, որ ազատ են օգտագործման համար, օգտվենք ընդլայնված ուղղման հնարավորությունից։ Ընդլայնված ուղղման էջում կարող ենք գտնել Creative Commons լիցենզիաների նշանը և նրա կողքը տեսնել գրառումներ, որոնցից մեկը ասում է, որ որոնում կատարել միայն Creative Commons լիցենզիա ունեցող նկարների մեջ։ Դրանից բացի մենք կարող ենք նաև, ասենք, որոնել նկարներ, որոնք որ կարող ենք օգտագործել կոմերցիոն նպատակներով, և նկարներ, որոնք որ կարող ենք հետագայում օրինակ կտրտել կամ ձևափոխել։ Ընդհանրենք սա էլ մենք նշենք և շարունակենք որոնում, խնդրենք Flickr-ին որոնում կատարել մեր նշած ֆիլտրերով։ Եվ ահա կստանանք Սերժ Թանկյանի նկարներ, որոնք որ արդեն կարելի է օգտագործել Creative Commons լիցենզիայի ներքո։ Վերցնենք նկարներից մեկը, որ ասենք մեզ դուր է գալիս և հարմար օգտագործման համար, ենթադրենք սա։ Եվս մեկ անգամ կսեղմենք նկարի վրա և կտեսնենք նկարի բոլոր չափսերը, որոնք որ կարելի է օգտագործել՝ փոքր, միջին, մեծ, օրիգինալ չափսը, և ենթադրենք մեզ պետք է այս մեծ չափսը վերցնել և օգտագործել։ Իհարկե, միայն նկարը ներբեղնելով հարցը չի ավարտվի, մեզ անհրաժեշտ է մի քանի գործողություն անել այս նկարը օգտագործելու ժամանակ։ Ինչ ենք անում մենք, հոդվածը գրելիս մենք գրում ենք, որ ասենք լուսանկարը Flickr-ից և Flickr-ը վրա տալիս ենք հողում դեպի մեր նկարը, մենք վերցրեցինք նկարի հասցեն ինտերնետում և հիմա հողում կանք դեպի այդ նկարը։ Բացի դրանից կարող ենք նաև գրել, որ այս նկարի հեղինակն է տեսնում ենք, թե ով է հեղինակը, հեղինակն է Jackson-ը, կսեղմենք Jackson-ի պրոֆայլը, կվերցնենք ակտիվ հղումը դեպի Jackson-ը, կգրենք Jackson և հողում կտանք դեպի նրա ակտիվ պրոֆայլ և մեզ մնում է ավելացնել, որ նկարը օգտագործվում է Creative Commons արտոնագրի ներքո։ Ահա այս գրառումը պետք է լինի Սերժ Թանկյանի այն նկարի տակ, որը որ մենք օգտագործում ենք մեր ինտերնետային էջում։ Եթե մենք շատ ավելի բարեամփոփ ենք, կարող ենք մի անգամ նամակ գրել Jackson-ին և շնորհակալություն հայտնել նրանից այդ նկարը տեղադրելու համար, որը մենք կարողացանք ազատորեն օգտագործել։ Այսքանը։